certeza imortal pela primeira imagem. Ես առաջին ծանոթությունը ստացել եմ հուլիսի 6-ին, եթե չեմ սխալվում, եղել եմ Հունաստանում և հայտնել եմ իմ հետքերով օրը։ Այդ ժամանակ արդեն պաշտպանության նախարարը հետախուզման մեջ է, հայտարարել եմ հետախուզում։ Երևիս մեր 10 տարի նախագահ եղած ազնվորությունը լավ է հասկանում, ինչպես է գործում այդ մեքենան, և ես 100% գիտեի, որ մեղադրանք է առաջադրվելու և շատ մեծ հավանականությամբ փորձելու ենք ալանավորը։ Ես չի գիտեմ ինչ ասել պարոն Նորբերանը, իր կարծիքն է ասել, բայց այդ կարծի ես նույնիսկ փաստաբաններ եմ չեմ քննարկել։ Այն ժամանակ մեզ հնարավորություններ չեն տվել քննարկելու նույն օրը, գիշերը, մեկնիս, երկրորդ ժամերը ես փոխելով և այլ եւ այլ, նույն գիշերը կալանավորվեցին։ Բայց ես հստակ գիտեի ուր եմ գնում և ինչ էի սպասում։ Դրա ալտերնատիվը հետևյալ է, չես գալիս, բայց աղմուկ է բարձրացնում, որ վախեցավ, վախավ, պատասխանատությունից խուսափեց, ոնց որ քո կենսագրությունը ամբողջությամ ծծկով մեկ կարի պատճառով փորձեն վերաշարադրել։ Սա երբ իմ հետ գալու հիմնական մոտիվացիա։ Մարդ կարող է ամբողջ կյանքը ճիշտ ապրել և մեկ սխալ ուտալով ամեն ինչ վրա խաչքրել և այդ թիորի մեր շատ է, նաև Հայաստանում։ Սա է իմ հետ գալու մտադրությունը և նպատակը։ Շատ խոսվեց իմ այդ բուժման հետարված հնարավոր Գերմանիա գնալու վերաբերյալ։ Ես ունեցել եմ երկու ազնագի է դիվանագիտական, մեկ երել է կնիչի մոտ, ասվել է դրամասին, մեկը իմ մոտ էր, ես կարող էի հանգիս գնար, չկարվորել է հապանման միջոց, դիմել են կնիչին, երբ դուհատի ես մի քիչ ավելի մանրամասնեմ, ասվել եմ հետևը, ես գիտեմ, որ ես գնամ պահնուկ եք բարձրացնելու փախավ եվ այլ եվ այլ եվ այլ, չեմ գնում, այդ ես եմ ասել, խորտակցի քո ղեկավարի դեր, եթե խնդիր չեք տեսնում, գնում եմ, եթե խնդիր տեսնում եմ, ապա այդ նույն հետազոտություն ու նույն ուժումը կփորձեմ էստեղ ստանալ Հայաստանում, սա է հետազոտությունը։ Երկու օգի ներկայ են եղել։ Ես խորտակցել և պատասխանը կտավ։ Քննիչից միայն դուրս գալուց հետո պատվիրել են տոմս, չեմ գնել, պատվիրել։ Եվ երբ որ ստացա մերժում, մստերեցա, տոմսը չեմ էլ ավել, ուղղակի հրաժարվել եմ այդ պատվիրից։ Սա է այն պատկերը, որը եղել է։ Հիմա փակն ու մարդը գնում է քննիչին ասում, այս պատվիրը, Եվ այն, գիտեք ամեն մարդ մտացում է, թե ինքը ինչպես կաներ այդ իրավիճակում և փորձում է այդ իր կեցվածքի ձևը ուրիշի վրա ուղղակի կիրառել։ Այդ մարդ կողքեր այդպես է մտացում, ես իրենց նման չէ։ Պատճառը սա է, որ ես չեմ հասկանում և չեմ ուզում հասկանալ նաև այս նիստի ժամանակ։ Հիմա դատախազությունը, դատախազները անընդհատ քանի անգամ ասացի նրա մասին, որ կալանքի հարցը արդեն որոշվել է և այդ բոլոր հարցերին անդրադարձ ելը վերակնիչ դատարանը։ Ես ուղղակի հիշեցնել, որ վերակնիչ դատարանում ընդհանրապես ոչինչի անդրադարձ չի եղել։ Ելույթ ունեցել դատախազը, որից էպ ուտուժողների ներկայությիչը, որից էպ Արմեն Դանիելյանի որոշումը։ Մենք ընդհանրապես պրոցեսում դիտորդ ենք եղել։
ծառուսապանվել է բոլորի աչքի առաջ եւ ասել որ այնտեղ ինչ որ բան է քննարկվում է բառավաս իրականության չի համապատասխանում երբ եթե հաստաբանը արմենդալերանի համնուծվի ես ենթադրում եմ որ այդ ինքը ինչեցրեց այդ հանճարը դատավորի համնուծվի հիմա ասում եմ որ ես նախկինում պաշտոն եմ զբաղեցրել եւ կարող եմ ազգել։ Ենթադրվում է, որ զբաղեցնելով պաշտոնը կարող ես ազգել քնիչների վրա, երևի իրապահ մարմինների վրա, ոչ ազգեցությունը երևի երկու ձևով կարող եմ բրտանների վրա եւ այս մարմինների վրա։ Կմցունի իրականացնող մարմինների վրա։ Ին պաշտոնը զբաղեցնելու հանգամանք այսօր իմ օգտին չի խոսում։ Հակառակ ինձ այդ ազդելու հնարավորությունից ամբողջությամբ է զրկում այսօրվա այն տրամադրությունների շրջանակներում, որ կա այդ հարաբերությունների իմ գործող իշխանությունների միջև։ Բայց ո՞նց է կարելի ընդհանրապես ասել, որ այս պայմաններում այսօր ես կարող եմ ազդել հնությամբ, ոչ ես զարման դրսում եմ, ներսում եմ, պատի-պատ եմ, պատի-պատ եմ, չէ, ոնց պիտի ես ազգել։ Ներկա տատահազի, պաշտոնը զբաղեցնելու պայմաններում ներկա կտրծեի պետի և այլ եմ, ոչ ապսունդը, հանը տես դրամասի խոսան։ Ինչ վերաբերում է վտանների մի քանի օր մնացած այդ 80 ապօրի մեջ ես ուղղակի չկա։ Եվ այդ պարագայով ուղղակի դերեր, որ կարող եմ ազդել, ազդելու սուբյեկտը չկա կրտնում է։ Ազդելու սուբյեկտը քրեական գործում ուղղակի գոյություն չունի։ Հետաքրքիր է պատմելու մասին դեկտեմբերի 7-ի եթե չեմ սխալվում, երբ որ վճիռը կայացվեց կալանավորման, երկրորդ վճիռը, ես ուղղակի մեքենայով ծառայողական մնացել եմ Մեկուսարան, կենտրոն քրեական հիմնարկը, մեկ ժամից առաջ քննիչին եմ սպասել, ասել եմ եկել եմ, կալանավորը, ես մեկ ժամից առաջ սպասել եմ, զանգել եք, փաստաբանը հատուկ զանգել եք քննիչին, քննիչը որ գա, թուղթը հետ է։ Փախնող մարդը, եթե քննությունից փախնող մարդ, այսպեսի մարդ այդ չի։ Հատեր իրող մարդը մարդ է, թե եվ ունպնակ չի։ Եվ դատախազը եմ ուսինեք կակմա, դատախազը մատմանաշեց որոշ գործողությունը, որոնցով փորձել են իբրև ազդել, ասնել ինչ-որ ապացույցներ և այլ և այլ, քրեական գործում դա կա, ես չեմ հավատում, որ դատերի ունեցել, հնության որակի ծովակի ելնելով, տեսնում եմ որակի շինցու է, ծիտ։ Բայց նույնիսկ այդ պարագայը, այդ գործողությունները, քրեական գործում գնում են մայիսի վերջ 2008-ի մինչև դեկտեմբեր ամիս։ Պաշտոնություն զբաղեցրել։ Որևէ կերպ իմ առնչությունը կամ այստեղ որևէ այլ մեհադրալների առնչությունը քրեական գործում որևէ կերպ չի արտահայտված։ Զրո։ Եվ սա բերել այստեղ որպես ապացույց կամ որպես հիմնավորում, որ այն ժամանակ ինչ որ մեկը փորձեր ազդել 2008-ի մայիսի վերջից, մինչև դեկտեմբեր։ Եվ դա կապել իմ հետ, եւ այսօր դա մեջ դերել ուղղակի պարտեշտության դրսից։ Ես համարում եմ, որ սա խորը անպարտեշտության դրսևորում է։ Արգելի դատարան, ոչ պատմելու, ոչ խանգարելու։ Ես չեմ կասկած և այստեր եմ ապատկտուրը համարում, որ վերջում բոլոր այստեր նստացներ արդարացվելու է։
այս մարդկանց ուսերի վրա է կարոցվել մեր պետականությունը, մեր բանակը, մեր հաղթանակը։ Եվ այսօր, եթե մենք պատրաստ ենք այս ամեն ինչ ուրախաճ քաշել, եթե որոշ մարդը պատրաստ է, մենք թույլ չենք տալու այդ ամեն ինչի վրա խաչ քաշել։ Հաղող, հարում կանասի ոտկան ուժակճանում, հարում կանասում իտավեր ոտկան, ոտկանության տարայում է, ստեղ չկան, չկան մեր պատճանում, որդը այս մտնոլոտ թուլ չտալիս, որ այդ մարդիկ գան և իրին խոսկաց։ Մի քանի տասնյակ ոտկան վարմացներ ու այմացներ ու մող ընտակցեն էց։ Ուղայքի այս է պրիտում մտնոլոր, այս մարդիկ այս տեղ չենց։ Եվ սա եվ այդցի տպավորություն է տպավորություն։ Եվ ես մի բան եմ տեսնում, որ որտրել հետքոմ ոչ թե տուժացներն կաղատանացված, խոսում եմ եղափողության մասին, նոր Հայաստանի մասին, նոր է հիտ է չգիտեր, մայց որեց իկը նույնըն է, հերական որեց, սամանադրությունը նույնըն է, եթե ձեզ կում է, թե եթե տվում է պարտանցքները, կրկել են մենք այստեղ ենք, ես կարտում են այդ բոլորը։ Հաճախորը Մոսկվայում է, հատքում, կարող են չգա, ինչ է եմ, ոտը մակրական գիներալս։ Համ բրել են մետի մտքով կարող անցնի, որ Սերան Մանյանը կարող ապախնի Եվ ամբողջ կենսանգության է ես մարդի ապատուստեր, որ այդպիսին է չեն։ Ես խնդրոն ուայն է հասկանար սա, հասկանար, որ այս տեսակի մարդկանց շնորի այս երկիրը ասող այսօր տայացը։ Այն բանակը, որով բոլորը հպատանում են, իրենք են կարոցի բանակ